Ֆիքսենք մի բան, Ֆրիդա ջան, որ սա Նիկոլի ուղեղում ծնված խնդիր չի։ Սա Նիկոլի եւ իր թիմը միգուցե օգտագործվեն, գործիք լինեն կամ կամավոր իրանք որոշեն գնան դրան։ Ինչպես կամավոր գնացել են, ինչքան հիմա ուզում ասեն հեղափոխություն, Հայաստանում հեղափոխություն չի եղել դասը, եղել է գունավոր հեղափոխություն դրսից ներմուծված։ Այդ իմաստով դրան միանում է նաև ով՝ թուրքերը եւ ադրբեջանցիները, որովհետեւ Թուրքիային եւ ադրբեջանցիներին դեռ չի տալի դա, նույն Փաշազադեն այդ բանն ասել է, չէ՞, քանի ինչքան ժամ, 6-7 ամիս առաջ Փաշազադեն ասեց, Ալիևն ասեց, ասեց ռևանշիստական ուժերին պետք է հեռացնենք, այսօր ռևանշիստական ըստ իրանց թուրքերի եւ ադրբեջանցիների տրամաբանությամբ ռևանշիստական ամենահզոր ուժը եւ կառույցը դա եկեղեցին է, որը խոսում Արցախից խոսում է ցեղասպանության դատապարտումից։ Սա մեկ։ Իսկ ֆիքսենք մի բան, որ սա դրսից ներմուծված, բայց նաև Հայաստանի այսպես կոչված տրոյական ձիերի կողմից վերցված պրոցես է, որի նպատակն է երրորդ հանրապետության վերջին բովանդակային եւ էմոցիոնալ հիմքը վերացնել, դա եկեղեցին է։